Ողջույններ, շատ սիրելի YouTube-յան հետևորդներ։ Պատրաստում ենք ես ու ձյաձը, գնացինք։ Մեզ մոտ հունական տրամադրություն է եւ հունական երաժշտություն ենք լսում։ Մաղալը տեղափոխել ենք էստեղ։ Տեսեք ինչ հիանալի եղանակ է։ Այո, ենտեղ ենք պատրաստելու այսօր ու այս գեղեցիկ տղամարդը հիմա մեզ կասի, թե ինչ ենք պատրաստելու։ Ենք հունական երաժշտություն ենք լսում, չգրեք թուրքականը։ Սա հունական ենք սարքում։ Так, սինչապրեն, մլակ, մլակ, մսի վրա մլակ էր։ Երաժշտությունը անջատեցինք, որպեսզի չգոռանք։ Եվ այսպես, ձյաձ ջան, մի հատ կբացատրես, ինչ ենք այսօր անելու։ Հա՞։ Ես ինչ հակոշվում եմ, սի։ Չգիտենք, հետո վերջում կտենանք ինչ ենք սարքում։ Սթեյք ենք սարքում։ Սետկի վրա մեկ էլ բանի։ Սկավառոտ։ Սկավառոտկա, մենք սկավառոտկա ունենք։ Հիմա ձեզ ցույց տակ։ Օխ, գլուխ չճղեցի։ Ձեզ ջան, սկավառոտկեն հիմա, տեսեք, այստեղ։ Փետնա, այս էլ սկավառոտկեն աստեյքի համար, ստեղ ենք սարքելու ձյաձ հենց այս բանի վրա։ Հա, ստեղ տեսեք, տակը տեղ կա, տակացնում է։ Տեսել եք էլի դե մեր մաղալ, այս ինչ տակ էր։ Սա, էլ ինչ ունենք ձյաձ սեղանին, ունենք կարտոշկա ծիծակ, սխտոշ ու սարդելքի երեխեքի համար, հա։ Այո։ Ինչու՞ է շուտա, չէ՞։ Ինչ կապ ունի։ Որն ենք անում առաջին։ Լավայ, դե որը դու ես ուզում։ Ահա, հիմա դու ասա, թե ինչ ես անելու։ Որը բա բիբար բանը չես բերեք։ Չէ, հիմա բերեմ։ Վազելով բերեմ։ Չէ, սովորական։ Ճամպեքը սառած է։ Լավ, դանդաղ գնամ ուրեմն։ Լավ, գուր սառած է ճամպեքը։ Ձյաժան։ Բերեցնես։ Սալերնես կտրատում, հա։ Այդ սալերը կարտոշկաների հետ ես դնելու։ Հա։ Օքեյ։ Աղը, աղը կալելա։ Այսա ինչ ենք անում ձյաձ։ Այսպես։ Կարմիր քաղցրա։ Հա։ Հա։ Քաղցր։ Էսի սթեյքն է, չէ՞։ Հա, էսի սթեյքն է։ Փորձարկում ենք էլի թաբան առաջին անգամ։ Ահ։ Խնդրում եմ հանկարծ չգրեք, որ խոզի սթեյք չի լինում։ Շատ կարևոր է։ Զետ։ Հավերը, ակլորները անհանգիստ են այսօր։ Կարանք այդ ձեբանի պեսուկի տեղը մանան են մեղր, թե ժարիտ չի լինի լավ։ Մեղրը, ապսոսա, ճիշտ եմ ասում, կապ չունի, որ շատ ունես, պտի անես, ապսոսա։ Հա, իրուկ ապսոսա, հա։ Մեղրը չի կարելի բարել։ Արեստական մեղր կարելի անել, չէ՞։ Այո, դիտի հա։ Հալած շաքար։ Ահա, այդ հաճ է տարել։ Դիտի։ Աղը բան արել, հիա, խոնավություն չէ՞ եղեցած։ Ռամզրև այկե, երևի դիտի։ Որովհետև հա, օկտա, էսի ձյաձի պարագաներն էլ է խոհանուց։ Դրսի։ Դրսի։ Խորովածի։ Ստե պեսոք չեմ անում։ Ահա։ Արիր, բայց պեսոք ծյաց։ Որ դես թե։ Չես արել։ Չէ։ Ահա, մասոխ։ Սրան չես անի, չես թվում մասոխ։ Ձեթել չես արել սրան։ Արեցի։ Իսկ ես ձեթը ինչի համար ծյաց։ Որ քսեմ վրան։ Օքեյ։ Համիրամ կարտոշկի։ Հա, այսն էլիքսիրն է։ Ով որ մեր ռուսական ալիքին հետևում է, գիտի այդ ինչ էլիքսիր է։ Սոխնը կարամ։ Ինչքան պիտի մնա Մարինա ծեց։ Դու էի ճիշտ։
Ինչքան ու դիմանանք? Հա, բայ։ Ահա։ Էս էդ վсё? Էս էլ։ Կտրտեն կարտոշկի համար, սա։ Ահա։ Անձերոցիկ չարա, տեսար։ Լուրջ էս էս։ Ձեցելի մի հատ կանգնի դեղցեի թետքես նկարեմ էլի։ Կանգնի, կանգնի, կանգնի։ Ապա, ապա, տապուզուկյա։ Դրանքիլ ես մարինադանելու, թե պրոստ են դեղս դնում։ Սենք ներկելու եմ անպայման։ Ներկելու էսանով նկատի ունես։ Հա։ Հա, իմ ոկ, լսի, կիշես մենք կտրելու բան ունենք, հա, ենի սասիսկայի է, չի լինի լավ, օքեյ։ Ինչ։ Սենց որ սենց սասիսկան պտտված հանում էր է, կիշես սենց բանի պես։ Հա։ Ենի չի մտնի, հա, սանք հաստեն։ Մորացել էի դրա մասին։ Կուզես մենք բերեմ կարողա փորձենք լինի։ Ինչի՞ մար, բայց պես չի։ Հա, օքեյ։ Ես հարցնում եի ուղղակի։ Կարտոֆիլն էլ էսպես 4 հատ կարտոֆիլ ենք վերցրել, որովհետև մերիքա էլ։ Ահա։ Դու դնում։ Ինչն ես դնում։ Սա սարդյուկի համար էլի։ Ահա։ Մեկ էլ շիպցիները։ Հա, ճիշտ, բայց մի բան ասեմ, ինչ ես կարծում, հնարավոր է որ Google-ը կարանա այս հատուկ սրա համար, ասենք թևեր աճի Google-ի վրա, ինքը թռնի։ Թևեր պետք չի։ Հա։ Եվ այսպես անցկացնում ենք սալը, անցկացնում ենք կրտոլը։ Լվացած մեծ։ Լավ լվացած։ Անցկացնում ենք սալը, անցկացնում ենք կրտոլը։ Քորդանակ կբերես։ Քորդանակ։ Հա։ Ու մենք չունենք քորդանակ։ Այն փետից փոճով որ տատիկիս դանակ կա։ Հա, հիմա։ Արագ վազելով։ Պեսովը ական։ Հա։ Լավ։ Հա։ Չորա կանեմ բրինդես։ Համորնա, թուլացավ։ Ոյ ընտիր ալնում սենց, ընտիր, կարամելիզացվում ա։ Մայլոզի պացիկլի սամիսավոյ։ Ձյաց, ռուսերեն ալիքը նորից չնկարենք։ Հա։ Ինչ նկարել։ Հետ աչքիր էր որ ռուսերեն ալիքում խոսում ենք, մեկ այլի հայերն էին հակնում։ Հակնում, հանում, նայում։ Սմեն Էդոն Պովեր, հա։ Հա հիմա որ հայերեն ենք նկարում չենք։ Էդոն պարտները։ Է։ Ինչ եք հիմա անում, ասա։ Ո՞վտեղ է գտնայի հլեն։ Դրան նայելը։ Հա, բովային։ Բովային է մինիմ ճանի գիտարա։ Տակ, վարում ենք կրակ։ Ձյաց, կասես ոնց ես կրակը վարում։ Այսքան ժամանակ չենք ցույց տվել ոնց ենք կրակ վարում։ Հիմա ցույց կտաս։ Իդեպ, Ձյաց ջան, դու բան, ցելոֆան մելոֆան ես գիտեմ չես վարում տես բաներ։ Չի կարելի, չէ։ Հա, համա կպնում, հոտա կպնում, հա Ձյաց։ Ուտելիքին։ Ուշում հավայի է վարել։ Վայ ձեզ մի հատ կանգնի ստեղ քեզ նկարեմ։ Ինձ թվում ա մի քանի տարուց էլ թետ չեն կառնի, չէ՞։ Թետ էս ուժեղ չէ մեր ծառերը։ Հա։ Հաստ, լավ այն որ հաստանում ա։ Այս ծաղիկը լավ աճեց։ Ես ծաղի կոսում ինչ լավ աճել լսի։ Ինչ հաստացավ ծաղիկը։ Ահա։ Շատ լավ աճեց այս ծաղիկը։ Դու էլ ես տես կարծում։ Լավ։ Ես քիչ մեկը կպել էր մեջից, բայց ես չեմ էլ ուզում այս ծաղիկը լինի։ Օքեյ։ Շո։ Եթե որ հույս էր ուղարկել, բայց ձևը չգտա ճիշտ ուտած չածեցի։ Ինչն է բրծե։ Գազը բրծել է։ Հա։ Ես
ցեղանի տակ եմ մտել, էսի մտածում եմ կարող եմ գրդախին անգնի միս է ցեղանի տակ մնալով։ Ուղակի թղթեր դրեցիր տակը, հա, շարել ես վրեն։ Հա, դե որ փետը չորա։ Հեշտա կպնում, հա։ Այստեղ ինչքան կիլոգրամ մսի համար է նախատեսված փետ։ Շատ է։ Բախես վարում, որ շատ է։ Ա, օքեյ։ Իսկ էսի ինչքանի կանի մոտավոր, եթե ստեղ անես, հենց խորոված։ Հանի 3 կիլո կան, էլի։ Բայց էլ տակն է կա, է։ Ինչի տակը։ Հա, առածներից։ Հա, տակը պետքա, մեջ է էլի։ Օքեյ։ Սպասում ենք մի խոսքով վառ կրակը, հա? Ու այն կոմի համար կրակը էլի նստած պտի լինի, թե ուժեղ կրակ պտի լինի։ Դե ուժեղ պտի լինի։ Դե հենց կպապ պտի տանենք, առաջինը այն անենք, օքեյ։ Վսյո, սպասում ենք կրակը կպնի։ Իսկ ստեյքի տակը ձետ պտի անես, չէ? Ինչ ասես, դու արես։ Պատուհանը բայց ասը պագի են։ Անյա, պատուհանը պագի թագույս։ Պագի, որ խորովածի հոտով չկնեն գիշերը։ Հայ, ճան։ Հայ, ճան։ Դուրը փակ եք երեխեք։ Օ, կպավ տակը կրակը նայի։ Ու։ Հետի ճտոցի համար ուշկս գնում է գիտես։ Եվ որ ձյազ է գործ անում, իրան պետք է տանել զակուսկա։ Գնացինք։ Ինչ հետ է գալու։ Սախտորի։ Նանուշ։ Իյու, սախտորի ոտա գալի։ Իյուվ, կպելա։ Սախ սախտորը ասի վարում, սախտորի բանեն են կլեպնեն էի պոկե։ Հորդա ինգել է բակը։ Ուգուն թարելա։ Տեսիք, ամե դորչիքները, արդեն կավ։ Տակա, թե էլ հետքան չէ։ Սախտորը բերեմ ու ցիտրոն։ Հա, կանի ես բերեմ։ Ուվ, թե դրուստավեց։ Չանի։ Հա, կյանքս տակը կրակ պտի տարվի։ Տակը կրակ պտի տարվի, թե չէ։ Կա, ցիտրոնը պոկեց, մեր ցիտրոնն է հենց աճումա։ Լոզերս գնաց։ Չի կարելի չէ ձյաձը տենց բաներ անել, լոզերս գնաց։ Ուվ։
Seti caric ce ca hima el. A, voi oret, pe să. Վերջնա թավեն ուղակի ընտիր եղավ, ասած ջան, իդեալական եղավ թավեն։ Սխտորը ջան։ Պետք է ջարդվի չէ մի քիչ։ Հա։ Սոկերը գնաց։ Շոպ սիրունա։ Դարները սկիրուն չեմ չեմ։ Չէ։ Ավ։ Հերթը հասավ սետկայի վրայի մսին, դուր բռնեմ կյանքս, ահա, այսել սետկայի վրա ենք անում, սետկայի վրա փորձել ենք իդեալականը լինում, յուրահատուկ։ Ես ամուր պահել եմ, վերցրը։ Ազդենքանը դիշտեղ, վերջում։ Մինքի պուշով, ըհը, իսկ ես կծուցի ծակը է, դու մեկ է կարտովիլը, տամ հիմա։ Ես էլ բերեմ ու ծիծակը, ծիծակը դնենք սետկային, հա։ Դավայ, ասա։ Ես բերենք էս Եպում ենք, որ լավ մեջարին հանկարս չլինի։ Անգամ տավարի ստեյք, որ անենք, մենք չենք սիրում հում։ Չիշտ այմա կասեք, բայց ստեյքը պրաժարկա ունի, էլի մենք լրի պրաժարկա ենք սիրում, որ մեջը վապշի արուն չլինի։ Հոսկով, հա, որը, պայտինը, անը, արը մի ատեսի դարձնենք, այսի, Այսին որ եղար։ Վայ հոտա։ Ձյաս ձեզ ինչ հոտան գավ։ Ձեզ մեզ որ հումա էր էր մեր համար։ Հա, մեր համար հումա։ Հա, ես ոտը։ Հողտը վերջնա։ Այս էլիքսիրնա, որ կսում ամբողջ կարտը ֆիլի պատրաստելու ժամանակ, որ կորը չկա լինի վրան, շատ համովա լինում տենց, ամբողջ տոք էր, հո։ Այս
Խոսքով շուտով սեղան ենք նստում։ Մնաց սարդելկաները, ամենավերջում սարդելկաները, որտեվ սարդելկաները շատ արագ են լինում։ Չէ՞։ Փոքնեմ։ Կտոր։ Հաց չկա է, բայց որ փորձեմ։ Գնամ բերեմ։ Լավաշի կբերես։ Լավ։ Գնանք մատ փորձենք հենց մանգալի կողքը, ամենահամով մանգալի կողքը։ Շեզ կարմրելա։ Նա, գնանք։ Փորձենք։ Հա, փորձեմ։ Ոյսին ջան հանցերեմ։ Միրայեն համաներ չէ։ Հա։ Հոգիս կարտած զարմանաս։ Ստեղ եկա։ Մենք եկա։ Ջոջ։ Շաքարի համը ջոջ։ Հայս ինչ համով էր ջոջ։ Մի կարում եմ, դիբարը պայթեց, հեսա գնամ բերեմ արվես, հանում արդեն ջաջեսի։ Հեն շիշտը չկա։ Ուվ, ինչ բերեմ ասա կանաչինեից, համեմ կարամ, սամիտ կարամ, պոգեմ հենց հիմա այգուց։ Ես ցիտրոնն է, համեմը ու սամիթը։ Մնաց նրանք։ Հետ կեզ բան։ Բայց տեղ ինչ մնաց ձյած։ Սարդել կեքը։ Եսի հանեմ արդեն ձյած։ Հիկի դեր։ Կհանդիպենք սեղանին արդեն։ Ահա եւ վերջ, ամեն ինչ արդեն դրված է սեղանին, այս սենց տեյկերներ բանի վրա։ Դուք կարող եք ուրիշ բան անվանել։ Բանի վրա, սետկայի վրա, կարտոֆիլները, սարդելկաները ու են բանի մեջի սեյկը։ Այսքանը հիմա փորձենք։ Ձեզ հյուրասիրում է ինձ այն թավայի մեջի սեյկը։ Հա, իրանք խոսք են դրել, որ անպայման ուտեն։ Գնացինք այսպես։ Գոյուս ինչ համով է։ Կանքը զինքը ջջջլով ասա։ Մեն չէ ես էսի կարստա, սա էսի առնչ ջջջլա։ Եսի սխտորը։ Վայ ես ինչ համով է։ Ոյ։ Ես տեյկա մա։ Հարը բս հելու մի հատ։ Ոյ։ Բարսող տորը։ Ձարգ չնար։ Հոսկեր չունար։
Am tira uaki. Jogo vor tesor in sarketing. Hamov ban. Mamov ban. Minchev mius hamov banere. Pa pa.